Լիբանանահայությունը կպատրաստվի ոգեգոչելու հայոց ցեղասպանության 98-ամյակը։ Բեյրութի եւ Մոդագա շրջաններու մայրուղիներուն եւ թաղամասերուն մեջ արդեն հայտնված են հսկայական բաստարներ, որոնք արաբերենով եւ անգլերենով կբահանջեն արդարություն, ճանաչում եւ փոխադուցում։ Այս բաստարին միջոցով կբահանջվի Արարատը վերադարձնել հայության, իսկ այստեղ կհիշեցվի, որ Օսմանցիները գոդորած են նաեւ լիբանանցիներուն եւ արաբներուն։ Վաղը դեղի կունենա երդասարթական միջոցառում, իսկ ապրիլ 24-ին բադարակ, աբաժողովրդային երթ, հայկական շրջաններեն մինչև գետրոնական Բեյրութի նահատակած հրաբարակ։ Երեկ գիշեր հայկաթողիկե բադրիարքարանի սրահին մեջ տեղի ունեցավ ոգեգոչման հանդիսություն։ Բանախոսները շեշտեցին հայկական ինքնության, բանչադիրության, պատմական հիշողության եւ հայկական ոգին գարչած մնալու կարեւորությունը։ Նոր սերունդը գոչված է դառնալու հայության բանչադիրական պայքարին հարաճաբահը, կարոսության ու հաղորդակցության արդիակույն միջոցներու օգտագործումով։ Անգոչված է ապացուցանելու, որ ժամանակը ոչ թե թույլատուցած է մեր բանչադիրությունը, այլ ավելի ուժեղացուցած է զայն։ Արաբ բանախոսը եպիսկոպոս Ժորժ Բաունին նշեց, որ ցեղասպանության ենթարկված այլ ժողովուրդներ արդեն ստացած են իրենց իրավունքները, մինչ հայերունդը գարհամարվի։ Ան նաև բանջեց Լիբանանի մեջ հիմնել ցեղասպանության թանգարան, որբեսի ժողովուրդը միշտ հիշե նահատակները, զանոնք սուրբեր համարելով։ Դանընգիլի գյոգաթողիկե հայոց Ներսես Պետրոս 19-րդ պատրիարք կաթողիկոսը հիշեցուց, որ հայ ժողովուրդը որդեգրած է քրիստոնեական հավատքը եւ հավատարիմ մնացած իր արժեքներուն։ Հայ ասկը չպնաչն շվեցա, վգա մեր ներգայությունը աշխարի բոլոր կողմեր, ուր ձախուն կաութներ ունինք, ինչպես Լիբանան, եւ պարկավաճ թե մեր հաստատած ենք։ Հանդիսության ընթացքին երեխաներ եւ բադանիներ գադարեցին հայկական երգեր եւ բարեր, վերահաստատելու, որ հայ ժողովուրդը պատրաստ է շարունակելու իր կյանքը եւ զարգանալու։ Բեյրութեն Շիրազ Ջերեջյան, Հովսեփ Պոյաջյան, Ռադիո Սևան, Հորիզոն։